Հայրևցեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմեդյան Հայաստանի Վանալի ջինավին մեջ բռնված են 20 փախստական։ Մարաղայ գոդորածի 29-րդ տարելիցը։ Արցախյան պատերազմի ժամանակ ԱՊԳ-ներու մասնակցության եւս 1 աբացույց։ Ամերիկա Միացյալ Նահանգներու ներկայացիչներու բալադի հայկական հանձնախումբը ստորագրահավաքը սկսած է Բայդենեն բանջելու ճանաչել հայերու թեմ գդարված ցեղասպանությունը։ Պուտինն ու Էրդողանը քննարկել են Արցախյան հագամարտության ղեկավարման հարցը։ Արարատներին վրա հայտնաբերվել է թիթերի նոր տեսակ՝ աջակցություն Արեմեդյան Հայաստանի Պետական Հերուստանգերությանը։ Ըստ նախապետարանի տարածած հայտարարության, Արեմեդյան Հայաստանի Վանալի ջիափամերձ բաղեշտահանքին գիծի երկենլի քյուղի տարածքին մեջ բարեկություն իրականացնող հասարակական կարգը պահպանող խումբը Վանալի ջի մեջ նկատելով կասկածելի նավակ ստուգում կանցկացն է։ Նավակի մեջ հայտնաբերված են անօրինական երգիր մուտք գործած 17 աֆղանիստանցի, 1 պակիստանցի և 2 բանգլադեշցի ներկախտյալներ։ Ներկախտյալներու նկատմամբ կայացվել է 94,920 լիրա վարչական դուգանքի որոշում օդար երկրացիներու միջազգային պաշտպանության մասին օրենքին հակարակվելու մեղադրանքով։ Ընթացակարգեն ետ ներկախտյալները գահանցնվին բաղեշի նահանգային ներկախտյալներու վարչությանը։ 1992 թվականի ապրիլի 10-ին Ադրբեջանի պաշտպանության նախարարության ներքին զորքերու և ոստիկանության հադուկ նշանակության ջոկատներու ստորափաժանումները հարձակվեցան Արցախի Մարտակերտի շրջանի Մարաղա գյուղի վրա իրական չարտ իրականացնելով այնտեղ։ Գյուղի բնակիչները գիշեր առավոտյան ժամը 6-ին սկսած հրեդանային ուժեղ ռմբակոծությունը։ Ինքնապաշտպանական ուժերուն հաջողված է ետ մղել առաջին երկու քրոհները, բայց կեսօրին զրահատեխնիկայի աջակցությամբ ադրբեջանական զորքերը ներխուժած են գյուղ։ Ադրբեջանցի զինյալները գյուղին մեջ մնացել են մի քանի ժամ, այդ ընթացքին անոնց հաջողվեց ամբողջությամբ ջախջախել, ավիրել և այրել գրեթե 5000 բնակչություն ունեցող ամենամեծ արցախյան գյուղերեն մեկը։ Գյուղացիները շատերը հաջողած են փախիլ, ոմանք հնարավորություն չեն ունեցած լքել Մարաղան մոտ 50 հոգի սպանված է ծայրահեղթաժանությամբ, եւս 49 քաղաքացի քերի վերցված։ Բադանտները ոմանք հետաքային վերաթարցան, շատերը հաշմանդամ դարձան ֆիզիկապես եւ փարոյապես։ 19 մարդու ճակատագիրտեր անհայտ է։ Գեսկիշերին հայկական ստորապաժանումներուն հաջողվեցավ ազատագրել Մարաղան։ Գյուղ մուտք գործողները սարսափելի պատկերներ տեսած են։ Մարաղան իրականության խեղդված էր արյան մեջ։ Մարտիկ կհավաքեին իրենց հարազատներու, հարևաններու, համակյուղացիներու, թիակներու մնացորդները ու գթաղային անոնց։ Արցախի թեմ պատերազմի ժամանակ Ադրբեջանի գոմեն ներգրավված Սուլեյման Շահ Թուրքամետ ահապեկչական խմբավորման քրոհայինները Աֆրինի մեջ փոքի ցույց կատարած են, բանջելով իրենց աշխատավարձը, որ արդեն քանի ամիս է չնստացած։ Ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը վկայակոչելով ANF News-ը, անոնք կմեղադրեն իրենց հրամանատար Աբու Համշային, ովս քրոհայիներու թուրքոբանավորները նստացած գումարները յուրացրել է։ Վարձկանները Telegram-ալիքով գիսվել են փոքի ցույցի դեսանույթը։ Մենք Լեռնային Ղարաբաղ կացած էինք թուրքական պետության հետ միասին։ Մենք ունինք նահատակներ։ Բրիգադի հրամանատար Աբու Համշան վերցուցած է մեր փողերը ու նահատակներ ու ընտանիքներու փողերը։ Նույնիսկ ուտելու փող չունինք։ Մենք այդ չենք ընդունի, նշած է վարձկաններեն մեկը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսի ներկայացիչներու բալադի հայկական հանձնախումբը Ամերիկա Միացյալ Նահանգներու հայթադի հանձնախումբի գործողություններու շնորհիվ նախաձեռնած է երկու սակցական ստորագրահավաք, որու միջոցով Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Բայդենին գոչ կուղե ապրիլի 24-ի ուղերձին ճանաչել հայերու թեմ իրագործված ցեղասպանությունը։ Ստորագրահավաքը նախաձեռնած են հայտնի կոնգրեսականներ և մեր ժողովրդի մեծ բարեկամներ Ադամ Շիֆը, Գուսպի Լիրագիսը, Ֆրենկ Պալոնը, Դեյվիդ Վալադոն, Ջեքի Սպեյերը։ Հատկանշական է, որ նախորդ ամիս նույն պահանջով երկուսակցական ստորագրահավաք նախաձեռնվել է նաև Ամերիկա Միացյալ Նահանգներու Սենատին առանցքային արդակին հարաբերություններու հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Մենենդեսի նախաձեռնությամբ, որուն միացել էին թիվով 38 սենատներ։ Ռուսաստանի Տաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հերախոսազրույց էր Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հետ, որու ընթացքին ի թիվս այլ հարցեր ու անդրադարձեր են Արցախյան հագամարտության ղեկավարման խնդիրին։ Ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը, այս մասին հաղորդակցություն տարածել է Կրեմլի մամուլի ծառայությունը։ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը բարձր կնահատել է Ռուսաստանի քայլերը իրավիճակի հետագա գայունացման ապահովման 2020 թվականի նոյեմբերի 9-ի և 2021 թվականի հունվարի 11-ի երկկողմ հայտարարությունների շարունակական իրականացման ուղղությամբ։ Վլադիմիր Պուտինը Թուրքիայի նախագահին դեղեկացուցած է Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարներու հետ վերջերս ունեցած շփումներու արդյունքի մասին։ Երկու կողմը գարձիկ հայտնած են Հարավային Կովկասի փոխադրամիջոցներու ենթակառուցվածքի վերականգնման աշխատանքներու ակտիվացման անհրաժեշտության մասին, նշված է Կրեմլիի տարածված հաղորդակցությամբ։ Արեմեդյան Հայաստանի Արարատներին վրա կատարված հետազոտություններու արդյունքին հայտնաբերվել է թիթերի նոր տեսակ։ Իգտիրի համալսարանի քիդա հետազոտական նախագի ձերու բաժինի աճակցությամբ իրականացված ծրագիրի շրջանակներուն իրականացվել է ուսումնասիրություն իգտիրի շրջանին թիթերներու տեսակները բացահայտելու և նոր տեսակներ հայտնաբերելու ուղղությամբ։ Մոտ 3 տարի տևած ուսումնասիրության արդյունքին հայտնաբերվել է թիթերի նոր տեսակ, որը նախկին աշխարհի մեջ դեռ չէ գրանցված։ Մինչ այդ ծրագիրի իրակորդման ընթացքին Արեմեդյան Հայաստանի մեջ հայտնաբերվել են նախկին ժամանակ չի քրանցված թիթերի 12 նոր տեսակ։
Հարկելի հայրենագիտներ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությունը աշխարհասփյուռ դարակիր հայության ցայնն է։ Հեռուստաընկերություն, որը առաքելությունն է աշխարհին ներկայացնել Արևմտյան Հայաստանու անոր բնիկ ժողովրդի հայերու առօրյան մշակույթ եւ հազարամյակներու պատմությունը։ Յուրաքանչյուրը սականադեսենք, թե ինչպես մեր հարևան երկու պետությունները Ադրբեջանի եւ Թուրքիան անամոթ հապար կցանկանան գեղձել պատմությունը, յուրացնել մեր մշակույթը հնարավորության բարակային փնաչնչել մեր նախնիներուն մնացած վիթխարի նյութական ժառանգությունը։ Մեր հերուստանգերությունը կանգնած է հայության հոգևոր և նյութական ժառանգության բահբանման առաջնակիցին, համակորձակցելով հայկական և միջազգային գազմագերբություններու հետ։ Ինչքան էլ մեր թշնամիները ցանկանան ոչնչացնել մեր արժեքները, մեր մշակույթն ու պատմությունը միևնույնն է անոնք չեն հաջողվիր։ Քանզի մեր պայքարը արդար է, մենք կպայքարինք մեր հայրենիքի և մեր ինքնության համար։ Այս պայքարի համար յուրաքանչյուրիդ օգնության ու աջակցության գարիքն ունինք, միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ագունկ Լորիկ ջանը ստեղծագործությունը։ Դեսահոլովակյան փողջական տարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչյան։ Մնացեք խաղաղությամբ։